Արցախի Խոջալուի շրջանում երկու շաբաթվա ընթացքում ռուս խաղաղապահները տեղակայել են դաշտային ավտոպարկ։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ 6000 քառակուսի մետր տարածքում տեղակայված են ավելի քան 360 միավոր տեխնիկա, տեխնիկական սպասարկման և վերանորոգման կետեր, հսկիչ տեխնիկական կետ, ավտոմոբիլային գույքի պահեստ։ Կահավորված են մուտքի ուղիները, հիմնական և պահեստային ելքերը, առաջադրված խնդիրների կատարման ժամանակ տեխնիկայի անխոչնդոտ դուրսբերման համար, նշված է հաղորդագրության մեջ։ Հաղորդագրության մեջ նաև նշվում է, որ ավտոպարկի տեխնիկական հագեցվածությունը թույլ է տալիս կատարել օրական ավելի քան 10 միավոր ավտոմոբիլային և զրահատեխնիկայի վերանորոգում։